Good morning, all of you are following along. Today I'm going to be speaking about courage. The reading today comes to us from the Gospel of Luke, chapter 19, verses 12 through 28. In the second portion of my sermon, we'll talk about that. Amen. Այսօրվա նյութը, որ ընդրեցի քաչություն, նայած որ մեր այսօրվա ընթերցումը ուղագի կամ անուղագի ցևով գխոսի այս նյութին մասին, ինչպես նաև որ երեք Սուրբ Ստեփանոս նախավգայի դոնն է։ Քաչություն, ինչ է քաչություն եւ ինչու ընդրեցի այս բառը, որտեւ այսօր կգտնվենք հիսնագի շրջանի մեջ, որ շատ անգամ մենք որ եկեղեցվո կյանքի մեջ գաբրինք կհիշենք մեծի բահոց շրջանը, մեզ կբադրաստե զատգվա համար 50 օր, 40 օր մեծ բակ և անշուշտ ավակ շապատ, այս հիսնագը 50 օր մեզ կբադրաստե ծննդյան մեծ ավետիսին, որ Քրիստոս գծնի և գահայտնվի մեր մեջ, և յուրաքանչյուր գիրագի, որ գաբրինք այս հիսնագի շրջանին, մեզի յուրահատուկ բատմություն մը գպեր է կամ Աստված մը խոսք մը բատկամը, ինչպես նաև այսօր կգտնենք բատկամը, որ մեզի կուքա խուգասու 19-րդ գլխեն։ Այս շրջանը նաև կարևոր է, որտեղ այսօր կգտնենք մենք մեզի նոր դարվա շեմին և վստահաբար շատերը, որ քիչ մը ցանցրացած են 2020 թվականին, կսպասեն, որ նոր դարին կա, որ նորություն կա, կսե, որ երանի նոր դարին կա, որ հինը անցնի, սիրեդներ ոչ ոյև է վայրակություն, ոյև է նեղություն, չարություն, օրացույցի չհետևի։ Մենք ենք, որ օրացույցներու կհետևինք և սխալ է, եթե կգարձենք, որ ամսի 20-31-ի ըղածները պիտի մեկ անգամ են ոչնչանան ամսի մեկին, եթե մենք պատրաստ չլինենք փոխվելու։ Եվ այդ փոփոխությունը կգա քաչության։ Քաչություն, ինչ կնշանակի քաչություն։ Կնշանակի նախապես վստահություն ունենալ ինչ որ կհավատա։ Վստահություն։ Երեք դոնեցինք Հայաստանյաց առաքելական եկեղեցին դոնեց նախավգա նախասարգավակի դոնը և այսօր կշնորհավորեմ մեր բոլոր սարգավակները, որ այստեղ են, ինչպես անոնք, որոնք մեզ կհետևին ինտերնետով, կշնորհավորենք ցեզի ձեր դոնին արդիվ, գիտենք, որ Ստեփանոսի նախավգայի դոնը ինչ գեղեցիկ շքեղ ձևով կդոնենք ամեն այս տարի դժբախտաբար պայմանները այդպես են, որ պետք է դոնենք անունով, բայց հուսամ, որ ուր որեք այդ ոգին Սուրբ Ստեփանոսի նախավգայի ոգին է, որ ապրի ձեր մեջ։ Ուրեմն այսօր կուզեմ խոսել ոչ թե նախասարգավակի մասին, ոչ թե նախավգային մասին, այլ այդ նախադիտողի մասին։ Նախա կնշանակի առաջինը, ինչպես որ Անտրիաս առաքյալներեն մեկը կգոչվի նախագոչ առաքյալ։ Անտրիաս ինչու, որտեղ առաջինն է, նախասարգավակ, առաջինն է, և այդ առաջինը քաչություն կպահանջի մեզ մեջ, որտեղ առաջինը լինել կնշանակի, որ պիտի հագարակի բոլոր պայմաններուն, նայեցեք, աշխարհին դուք հարցուցեք, ձեր ընկերներուն հարցուցեք, ընտանիքներուդ հարցուցեք, նորություն կուզեք, հարգավ, մենք ամեն կսալ նորություն կուզենք, բայց առանց անհանգստանալու, նորությունը կնշանակի պիտի անհանգստանալ, կնշանակի, որ այդ հոսանքին թեմը պիտի ելնե, եթե այսօր կսպասենք նորություն, նոր դարվա արդիվ, ինչ կնշանակի, որ փոփոխություն մտեղի պիտի ունենա, և քրիստոնյան այս փոփոխության առջև կգանքնի ամեն օր, այս կնշանակի ապաշխարանք, կնշանակի, որ կթարնանք մեր սովորություններեն և գերտանք ետ, ինչ որ Աստված մեզ համար կցանկանա։ Եվ նույն ցևով այդ քաչությունն է, որ մեզի ուժ գուտա այդ պայմաններու դար, որտեղ երբ որ առաջինն է,
Նախ եւ առաջ մարդիկ պիտի ծաղրեն, գրնամ ես պատկերացնել նախագոչ առաքյալը, Անտրիասը, ինչպես ծաղրանքի ենթարկվեց, երբ որ առաջին եղավ սա, որ այնտեղ գա քարոզիչը, որում պետք է հետևենք, մանավանդ Անտրիաս, որ մեծ Պետրոս, ծգնորս Պետրոսին եղբայրն էր, եղբայր, Եգուր, գրնանք պատկերացնել, թե ինչ դեսագի ծաղրանքի ենթարկվեց։ Մենք երբ որ առաջի քայլը գարնենք, դժվար քայլ է այդ առաջինը, բայց քաչություն պետք է։ Քաչությունը հոգա ներսեն, երբ որ հավատ ունենա։ Այսօրվա ավետարանը նայեցեք։ Հիսուս մեզ կպատմե, թե ինչպես մեկ անցը գերտա ուրիշ եւ պատմությունը դարբեր մասեր ունի եւ մեկնաբանությունները գրնանք դարբեր ցևերով մեկնաբանել։ Ես կուզեմ գետրոնանալ այդ դաղաններու մասին։ Գուցե որ մարդը իր ծառաներուն դաղաններ տվավ, տրամ տվավ, մնաս կսե, մնասը մենք չենք ասում, եկեք դոլար ասենք, եկեք շնորհքով գումարը ասենք, $10,000 տվավ յուրաքանչյուրին, 3 ծառաներ են։ Եվ առաջինը արավ այդ 10,000-ը եւ գրկնաբադեց եւ 10,000 եւս բերավ իր դիրոջ եւ դերը ինչը սա որ հավատարիմ գտնվեցար քիչով ավելին պիտի դրվի քեզ երկրորդը արավ եւ 5,000 վերադարձուց ասավ քիչը արիր ես պիտի վստահեմ քեզ ավելիով եւ 5 քաղաքներու վրա իշխան դարձուց բայց երրորդն է հետաքրքրականը վախկոտ քաչությունը մեկ գոմ դրավ ասավ դեր քեզ մեկ վախնամ գիտեմ որ դու կհնցես դու կքաղես ինչ որ չես հնցած վախցա քեզ մե եւ դերը գսե որ քու հարերով քեզ պիտի դադարդեմ եւ այստեղ գսե շփախտապար աշխարհապարը որ գարտացինք այսօր գսե չար զարա բայց քրապարի մեջ գսե զարա անհավատ Գրապարը նայեցեք, թե ինչ ուժեղ ծևով գսե, որ անհավատ մարդ ես տուն, հավատ եթե չունիս, ինչ քաչություն, ուր է քաչությունը, այդ քաչությունը, որ գուկա մեր վրա, գուկա երբ որ վստահություն ունենք, երբ որ հավատ ունենք, եւ այդ մեր հավատքը գաբած է Հիսուս Քրիստոսի հետ։ Նայեցեք մեր նահատակները, որ մենք միշտ կհիշենք, մենք դարձած ենք ժողովուրդը, որ նահատակներով գաբրինք, նահատակներու հիշադակները եւ այս տարի առավել եւս ունեցանք նոր նահատակներ։ Ինչ է որ գհիշենք իրենց։ Գհիշենք իրենց քաչությունը, որտեվ հավատքով, գսենք վասն Հիսուսի, վասն հայրենյաց, գնացին եւ նահատակվեցան ոչ թե բարձ մի բանի համար, այլ հավատքի համար, հայրենիքի համար, կնշանակե, որ վստահություն ունին, իրենց հավատքը դեղն է, եւ նույն ցևով մեզ կհրավիրեն, որ քաչություն ունենանք, եթե այդ նոր դարին պիտի փոփոխություն բերե մեր կյանքներս, առանց վախի, մենք խաչը հանենք, գիտնանք, որ Աստված մեզ հետ է եւ հարաճ պիտի երթա։ Այո, նեղությունները շատ են, եւ մեր Տեր Հիսուս Քրիստոս կսե նեղություններ շատ պիտի ունենան, սակայն քաչալերվեցեք, նայեցեք ինչ կգործած է այդ բանը, քաչ եղեք, որտեղ ես հաղթեցի այս աշխարհը, եթե Տերը հաղթեց այս աշխարհը, յուրաքանչյուրս կարող ենք հաղթել մեր նեղությունները, այս աշխարհը, աշխարհի դված նեղությունները։ Ես այդ հույսով եմ, որ 2021 թվականը այդ հաղթանակի դարին պիտի լա մեզ բոլորիս համար, բայց ինքնաբերաբար չգադարվի։ Մենք ենք, որ պիտի գանքնենք, մենք ենք, որ զինվորը պիտի գանքնենք քաչությամբ, մեր հավատքը մեր ուսին, մեր գրնագին, մեր այդ հավատքով առաջ երթանք։ Այս էր, որ Սուրբ Ստեփանոսը եղավ նախաբգան, նախասարգավակը, նախկինը, առաջինը, որտև հոգ չէ, թե աշխարհի ինչ կմտածեք ու մասին, դու գիտես այդ քաչություն ունիս գանքնելու եւ վգայել, ինչ որ Աստված ձեզ տված է։ Եվ այդ ցևով է, որ այսօրվա արագը իմաստ կգտնե, երբ որ ունիս ավելի ալ պիտի դրվի ցեզի։
Ոչ թե վատ մարդ էր Հիսուս, ոչ թե վադություն կցանկանա մեր վրա, որ ունեցածը աղքատության մեջ ավելի աղքատ պիտի լաս, այդ մեկնաբանությունը այնտեղ չգտնվիր։ Մեկնաբանությունը այս է, որ հավատք ունեցեք եւ այդ հավատքը պիտի ավելի ուժեղնա, ավելիով պիտի դրվի ցեզի։ Եվ մենք ենք, որ այսօր գտիմենք այդ հավատքին։ Today's message is about courage. And I use this because we are standing at the doorsteps of the new year, and I cannot help but hear the different talk that people come up and say, oh, we're so sick of 2020. We can't wait for the new year. And as if the virus, as if hatred, as if politics all care about what the calendar is. The virus doesn't know if it's December 31st, January 1st. The calendar changes, but we need to change. And in order to change, you need to have courage. And that's why I said I want to pick courage. Because yesterday in the Armenian church, we commemorated the feast of the first deacon. It comes to us from the book of Acts. Acts is the second book written by Luke the evangelist. Today we read from Luke 19. He continues his gospel in the book of Acts of the Apostles. And there he refers to the first deacons of the church. I know people say when they go to Armenian church, that's not in the Bible. Everything we do is in the Bible. Unfortunately, people don't know the Bible. And so when you read the Bible, you see that, there are deacons there. And the first deacon, St. Stephen, was called. And the reason why I picked this out is because to be the first in anything means you need to have courage. It's not easy being the first. First of all, you're going to be humiliated. You're going to be mocked. You're going to be laughed at. Do you know who the first disciple of Christ was? St. Andrew. He was the brother of Peter. Peter was a great fisherman. Can you imagine? Andrew went home. Peter, we have to go and we have to follow this man, Jesus, the fisherman. Can you imagine what kind of humiliation he put him through? What's the matter with you? We have fish to catch. We're tough people. What are you talking about? We're going to go listen to a preacher over there? But Andrew was strong because he was the first. To be the first in anything means you have to be able to be courageous enough. And the only way that courage comes is from having faith. Today's gospel message comes to us from Luke chapter 19. In it is a story of this man, which I know you've heard many times, but I want to share with you a unique part of it. It's the man who goes away and he gives his servants a chunk of money. And just for the sake of the story, instead of using the manas, we'll use the dollars so that we could understand it. He gives each of his servants $10,000. He says, do with it whatever you need to during this time until I come back. In other words, a little bit of a salary. And the first one takes that 10,000, he makes 10,000 more. So the man, when he comes back, he goes, good for you. Thank you. You know what? You've done good with 10,000. I'm going to give you 10 cities. Rule over these 10 cities. The second one comes and he says, I didn't do as well, but I made 5,000. He says, good for you. Instead of Los Angeles, I'm going to give you Glendale. I'm going to give you someplace smaller, but that's okay. You're getting something more. The third one comes, and this is the one that I want you to think of. This third one comes and he says, I was scared. I was scared to do anything. So you know what? I took your $10,000, I wrapped it up, and here it is. It's back to you. I didn't lose it. I'm not a bad guy. I didn't lose it, but I'm giving it back to you. And Jesus says, unworthy servant. In fact, I alluded to it in Armenian. In the Armenian Karapar, in the ancient language, it says unhavad. It means faithless. Faithless. You didn't have faith. What are you talking about? You gave it back to me. And I want you to think about this. In the new year, God gives you more than $10,000.
He gives you your talents. He gives you the family that you have. He gives you the love that you have. He gives you a heart full of goodness. What are you doing with that? What are you doing with the talents that you have? Are you taking it and saying, I'm a little bit scared. I don't want to do anything with it. Or are you saying, you know what? I don't care what the world says. That talent has to serve for the glory of God. And so you give it. I know it's very tough. We have it easy now because we're watching on the internet. Do you see the numbers on the internet of how many people watch these broadcasts? We do our regular ones from the diocese. We're into the 6,000-7,000 on a Sunday morning. If God came down from heaven, you couldn't get that many people in our churches on a regular Sunday. But why on the internet? Why? Because it's safe. Nobody can mock me. Nobody can make a joke out of me. You went to church? Who died? What do you mean who died? Who lived? Who lived? And that's the challenge that we have for this new year. For us to be strong and courageous in our faith. To be able to say that God has given me the greatest. He's given me life. He's given me the ability to love. He's given me the ability to share the goodness. Now, what do I do with it? I could take it, I could put it in an envelope, and when I die, I give it back to God, and I say, see, you gave me these talents, and here it is back to you. What do you think he's going to say? Or you can take it, and you can be something. And this doesn't mean you make more money. It means you make more love. You share the goodness that God has given you, and you share it with people. And you come back to God. In this last few months, because of the COVID virus, we've had to do many, many funerals beyond the usual of elderly people. In fact, I did one of a 108-year-old woman just last month. And you know what's interesting? During COVID, with everything, and at 108, not too many friends are still living. You still have people coming. What does that tell you? It means your life was worth something. It means that her life was full. And those 108 years were full of goodness that she shared with somebody. And it's the same for all of us. I wish you that 2021 becomes this terrific year where we can put to one side all of the difficult things that happened this year. But it's not going to happen by magic. It's going to happen by us taking what God has given us and sharing it. To be the first, to take the sample that we have in St. Stephen, the first deacon. To be the first means to be courageous. It means to have faith, and it means to rely on that faith. So that when you pray and say, "Thy will be done on earth as it is in heaven," it's not just words, but it's your faith, a commitment to God's grace and God's love in your life. May God bless you all, and may you have a beautiful new year.